Hiç kestin karı. Esi kino ya. Hiç kino. Kino yem ne karı. Esim aparat da amena lav aparat ne. Tokyo için beri. Şata. Lurtikano. Ata kutsun en cemi beri des. Alka ne kansın en hastuma beri. Ari. Ari. Դե չի արմատը Հայր այդ ապը արտա հերունար ինչ շուտ դես խաղում են արա վայ արի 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 դու հաշանես ոյ անունդ ինչա շան Ռոքսանա Ռոքսանա հա ես էլ նոր եմ գաղութից են գերել դրա ի՞նչ գաղութից կանաց յա իս գիտես Ռոքսանան ով է Միատ թուրք սուլտան կա Ռոքսանան միատ ուկրաինացի իր ամենասիրուն կինն էր այդ երկա կինոներ են հատել դրան ինք ամենաշատ դրան է սիրում շատ լավ եք երկուսը տելես ես էլ կինո ես վաբշետը մի տասը չունեմ բա